Стацек ксанчорсит карасунер утокос зерч, ерку арюр карасуна нула бранки амаш, минчев хун варитас нелека. Խաղաղության օրակարգը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթությունների շարքում։ Այդ մասին հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների առիթով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում կազմակերպված ընդունելության ժամանակ։ Խաղաղությունը մեր տարածաշրջանում հաստատված չէ, այդ օրակարգն իրականացված, իրագործված չէ, նշել է վարչապետը։ Ես կուզեի շարունակել ցիտել Պարոն Փաշինյանին, որովհետև շատ կարևոր միտք է արտահայտել իրականում, որը թույլ կտա ինձ շարունակել իմ վերլուծությունը։ Մենք, ինչպես արդեն ասվել է բազմիցս, շարունակում ենք հավատարիմ մնալ խաղաղության օրակարգին։ Հույս ունենք, որ վերջին շրջանում տարածաշրջանում և տարածաշրջանի երկրներում տեղի ունեցող իրադարձությունները վերջնարդյունքում չեն վկայի այն մասին, որ տեղի է ունենում խաղաղության գործընթացի միտումնավոր ձգձգում։ Եթե իհարկե այդպիսի տեսակետներն ավելի շատ հիմնավորումներ ստանան, շատ խորը մտահոգությունների առարկա պետք է լինեն, հայտարարել է երկրի վարչապետը։ Իրականում մտահոգության առարկաները ավելի շատ են, քան այդ մասին խոսում է վարչապետը։ Եվ ես կարծում եմ, որ մտահոգություններից մեկը վերաբերվում էր Ադրբեջանում, այսպես կոչված արտահերտ ընտրությունների անցկացման Ալիևյան գաղափարին, որոշում, որը ընդունվել է մեկ գիշերվա ընթացքում, ԱՄՆ փող պետք արտողար Օբրայանի այցի վերջնարդյունքում Բաքու եւ այն կոր զրույցի, որ ելել է Ալիևի եւ Օբրայանի միջև։ Մինչ այդ որևէ զրույցներ Ադրբեջանում արտահերտ ընտրությունների մասով չեն անցկացվում, իսկ մենք պետք է հիշենք, եւ ես հիշեցնեմ ձեզ, որ ընտրությունները անցկացվել են փետրվարի 7-ին, այնինչ նրանք նախատեսված էին 25 թվականի ապրիլին։ Համարյա 1.5 տարով Ալիևը ընտրությունները արագացնում է, առաջ է բերում։ Եվ դա արում է, մենք այդ մասին խոսել ենք հենց այդ նույն օրը, երբ որ որոշումը հրապարակվեց, 2 ժամ հետո, եւ հենց այդ ժամանակ ես իմ վերլուծությունում նշեցի, որ հիմնական պատճառը դա խաղաղության պայմանագրի ստորագրման ձգձգումն է, արհեստական խոչընդոտներ ստեղծելը եւ փորձն է, որպեսզի այդ պայմանագիրը չստորագրվի, այն հույսով, որ հետագայում ԱՄՆ-ում, Եվրամիությունում լինելու են ընտրություններ, ԱՄՆ-ում նոյեմբերին ընտրելու են երկրի նախագահին, Եվրամիությունում Եվրոպարլամենտի ընտրություններն են կայանալու, եւ կարծես թե այդ էլեկտորալ գործառույթների գործողությունների ժամանակ, պրոցեսների ժամանակ ուշադրությունը դեպի մեր տարածաշրջան արևմուտքի ուշադրությունը նվազելու է, սա կարծում եմ փաստ է։ Եվ Ալիևը հենց խաղադրույքը դնում է դրա վրա, ինչպես Ալիևն է դնում, այնպես էլ Պուտինը, որտեղ ի՞նչն է կարևոր ընդգծել այս ամենում։ Ցավոք սրտի փորձը ցույց է տալիս, եւ վերջի տարիները մեր պատմության ցույց են տալիս, որ ցավոք սրտի ժողովրդավարությունները միշտ ավելի խոցելի են, քան դիկտատուրաները արտաքին ճնշումների մասով։ Ինչու՞, որովհետեւ նույն ԱՄՆ-ում, տեսեք, այսօր կա Ուկրաինայի խնդիր։ Զելենսկին չի կարողանում ԱՄՆ-ից ստանալ աջակցություն, շարունակական աջակցություն, որպեսզի պատերը շարունակի Ռուսաստանի դեմ, ինչու՞, որովհետև ընտրություններ են, նախընտրական կամպանիան փաստացի սկսվել է, եւ այսօր հանրապետականները խոչընդոտում են դեմոկրատներին վերջացնել իրենց սկսած գործը եւ հատկացումներ անել ֆինանսական օժանդակություն տրամադրել Ուկրաինային, որպեսզի Ուկրաինան շարունակի պատերազմը եւ հաղթահարի ռուսական ագրեսիան եւ հաղթի վերջը։ Որովհետեւ դա չի բխում հանրապետականների շահերից, որովհետեւ իրենց էլեկտորատը չի ցանկանում, որպեսզի ԱՄՆ-ն այդպիսի գումարներ ծախսի ինչ-որ տեղ Ուկրաինայում ընթացող պատերազմի վրա։ Եվ դա այն դեպքում, երբ որ Ուկրաինայի պարտությունը, աստված ոչ արարած է, կլինի արևմուտքի ընդհանուր կոլեկտիվ պարտություն, որովհետև թույլ կտա Ռուսաստանին ամրապնդել իր դիրքերը ոչ միայն Ուկրաինայում եւ հետ սովետական տարածաշրջանում, այլ նաեւ հետագայում ագրեսիվ նկարտումներ ունենալ առաջին հերթին արևելյան Եվրոպայի երկրների նկատմամբ, Մերձբալթյան Եվրոպայի երկրների նկատմամբ, Մերձբալթյան երկրների նկատմամբ, եւ ինչու ոչ, շատ լուրջ հարվածներ հասցնել նաեւ ամերիկյան ժողովրդավարությունը, այն առումով, որ ամերիկյան ժողովրդավարությունը այսօր այն հենքն է, որը թույլ է տալիս ԱՄՆ-ին տարածել իր քաղաքականությունը աշխարհով մեկ։
ԱՄՆ-ն չի լինելու ժողովրդավարության բաստիոն, եթե Ուկրաինան պարտվի, որովհետև ամերիկյան ժողովրդավարությունը այդ դեպքում պարտություն կգրի Ուկրաինայի դաշտերում, որտեղ կհաղթի Պուտինյան ավտորիտարիզմը։ Իսկ սա շատ վատ հետևանքներ ունենալու բոլորիս համար, այդ թվում նաև մեր համար, հայերիս համար։ Պատկերացնում եք, ինչ օրինակ է ծառայելու դա պարոն Ալիևին։ Ինչի կարող է նա գնալ իր ընկերներ Էրդողանի և Պուտինի հետ։ Դա արդեն ցնցություն է Մոսկվայում, արդեն ուրախություն է տիրում։ Տեսեք ինչ են խոսում ռուս ռոպագանդիստները։ Այո, ընտրությունները շուտով Տրամփն է գալու։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Ընտրությունները ոչ միայն եւ ոչ այնքան Ադրբեջանում, որքան ԱՄՆ-ում եւ Եվրամիությունում են կարևոր մեզ համար։ Որտեվ դա թույլ է տալիս վերադառնանք Ադրբեջան, թույլ է տալիս Ալիևին մանևրի հնարավորություն ստանալ, ճիշտ է, մանևրի հնարավորությունը բավականին սահմանափակ է։ Եվ ես օրինակ կարծում եմ, որ այս տարի արդեն միանշանակ քաղաղության պայմանագիր կարծեցի չի ստորագրվի, բայց այն կարող է ստորագրվել մինչև փետրվար, մինչև նախագահական ընտրությունները, եթե ԱՄՆ-ում լինեն հետևողական եւ շարունակեն այն ճնշումը, որոնք նրանք պանեցնում են Ադրբեջանի ավտորիտար իշխանության դեմ։ Հակառակ դեպքում, եթե Ալիևը ընտրությունները բարեհաջող անցկացնի, ու նրա հաղթանակը որևէ մեկի մոտ հարցեր չի առաջացնում, սա նրան տալու է շատ մեծ հնարավորություններ շարունակել ձգձգել ժամանակ, որովհետև գնալով, որքան գնա դեպի մոտենա ժամանակը մոտենա նոյեմբերին, այնքան Ամերիկայում վարչակարգի ուշադրությունը դեպի Հայաստան թուլանալու է։ Եվ ես կարծում եմ, որ այն իրողությունները, որոնք այսօր ծավալվում են Ուկրաինայի շուրջ, այդ թվում նաև ԱՄՆ-ի կոնգրեսում, որտեղ Ուկրաինայի օգնությունը արդեն դարձել է նախընտրական պայքարի էլեմենտ, այնքան այդ պրոցեսը խորանալու է եւ բարդանալու է, եւ սա վերաբերվում է նաեւ մեզ, ցավոք սրտի։ Որն է լուծումը այս իրավիճակից, ինչ կարող ենք անել մենք, հարցերի հարցը։ Ընդհանուր իրավիճակը կարծում եմ պարզ է։ Ինչից ենք մենք կախված, ԱՄՆ-ում ընտրություններից, Եվրոպայում ընտրություններից, ինչ որ արումով Ադրբեջանում ընտրություններից, ինչ ես արդեն բացատրեցի, ինչ կարող ենք մենք անել։ Մենք կարող ենք անել մի բան։ Ինստիտուտալիզացիա, այսինքն ինստիտուտների հիմքի վրա մեր հարաբերությունները դնելն է։ Միայն դրանով մենք կարող ենք արագացնել այն գործընթացները, որոնք կան, և կանխել այն վտանգավոր գործընթացները, որոնց մասին ես խոսում եմ։ Այսինքն, ինստիտուտալիզացիայի պատճառով և հիմքի վրա մենք կարող ենք ստանալ հարաբերություններ, բարձր որակի հարաբերություններ ԱՄՆ-ի հետ, Ֆրանսիայի հետ, ինչու ոչ Մեծ Բրիտանիայի հետ։ Ինստիտուտների միջոցով դա կարող ենք անել, պայմանագրեր կնքելով։ Ես որևէ նոր բան չեմ ասելու, ես այդ մասին խոսում եմ վերջի մի քանի տարին։ Ադրբեջանական 44-օրյա ագրեսիայից հետո ես այդ մասին խոսում եմ։ Մենք ունենք հիմք, ինստիտուցիոնալ հիմք։ Այդ հիմքը, որը թույլ կտա մեզ կախված չլինել նրանից, թե ով վաղը կլինի Ֆրանսիայում նախագահ, Մակրոնը, թե ինչ-որ ուրիշ մեկը, ձախերը կլինեն, թե աչերը կլինեն, Տրամփը կհաղթի ԱՄՆ-ում, թե Ջո Բայդենը։ Մենք պետք է ունենանք լուրջ հարաբերություններ իրավապայմանագրային բազայի վրա հիմնված հարաբերություններ։ Եվ այդ ժամանակը մենք դեռ ունենք, եթե մենք սկսենք շարժվել այդ ուղղությամբ։ Ցավոք սրտի, տեսնելով եւ լսելով այն ինդիկատորները, որոնք գալիս են տարբեր կողմերից, ես որևէ լուրջ քայլեր Հայաստանի կողմից այդ ուղղությամբ չեմ տեսնում։ Ինչու՞, հերթական հարցն է, որի պատասխանը ես չունեմ։ Մենք շարունակում ենք հետևել ընտրություններին, շարունակում ենք իսվել մեր մտավախություններով, թե ինչ կարող է լինել վաղը, եթե նախագահ փոխվի ԱՄՆ-ում, հա, օրինակ, բայց չենք փորձում այդ ամենի դեմը առնել, ունենալով այնպիսի պայմանագրային հարաբերություններ, որոնք չեն կախվածության մեջ չեն դնելու նախագահի անձով պայմանավորված, այնպես ինչպես օրինակ Վրաստանի դեպքում։ Կապ չունի հանրապետական նախագահ ԱՄՆ-ում, թե դեմոկրատ։ Վրաստանը խարտիա ունի կնքված, 2009 թվականին խարտիա է կնքել, քաղաքական պայմանագիր, կոնցեպտուալ քաղաքական պայմանագիր, որի թույլ է տալիս ԱՄՆ-ին ապահովել Վրաստանի ազգային անվտանգությունը, ապահովել նրա պաշտպանությունը։ Կապ չունի ով է լինելու նախագահ։
Իսկ մեր դեպքում կապ ունի։ Ինչու՞, որովհետև մենք չենք գնում այդ ճանապարով։ Այնպես որ դեռ ժամանակ կա, դեռ կա ժամանակ, նա արդեն վերջանում է, բայց ես կարծում եմ, սա մտահոգության առիթ է ոչ միայն ինձ համար, ոչ միայն ձեզ համար, ոչ միայն մեր հասարակության տարբեր շերտերի համար, այլ վերջիվերջո իշխանության համար։ Այնպեսի պարոն Փաշինյանը, երբ որ կիսվում է այսպիսի մտահոգություններով, ունենա նաև հենք, որը թույլ կտա, հույս ունենալ, որ այդ մտահոգությունները արդարացի չեն, արդարացված չեն, և այն վտանգները, որոնք այսօր կախված են մեր երկրի վրա, իրականություն չեն դառնա։